Դիր Մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ, հարգելի դիտողներ։ Այսօր Դիր Մեդիայի հիմքահաղորդման հերթական թողարկումն է։ Մենք ունենք սպասված հյուր մեր տաղավարում, ես եւ սիրով ողջունում եմ մեր հյուրին։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան, ուրախ եմ, որ Հայաստանում եք եւ ժամանակ եք գտել այսօր մեր հյուրը լինելու։ Բարև Կարեն ջան, շնորհակալություն հրավերի համար։ Ես ուզում եմ հիշեցնել, որ այսօր նոյեմբերի 26-ն ենք, չէ, 25-ն ենք ներողություն արդեն, հա, 25-ը եւ այսօր Մոնտեմելկոնյանի ծննդյան օրն է։ Եվ շնորհավորում եմ մենք բոլորիս եւ ուզում եմ ես հիշեցնել, որ մենք Մոնտեմելկոնյանի հիշատակին Քալվաճառ ենք պարկ, Արցախին պարկ։ Եվ ուզում եմ հիշեցնել, որ 2 տարի առաջ հենց այսօրը հանձնվեց Քալվաճառը, հենց Մոնտեմելկոնյանի ծննդյան օրը։ Հա, մեր ծննդամին ամեն ինչ հաշվարկված, ծրագրված արել է եւ անում է։ Մենք չմոռանանք, որ ունեցել ենք Մոնտեմելկոնյան այսօր իր ծնունդը եւ պետք է ազգովին առնվազն մեր մեջ կոնը, եթե ոչ բարձրացան, խոստանանք, որ այն սխալները, որի պատճառով մենք կորցեցինք Արցախը եւ այսօր նույնիսկ իրավունք չունենք իր ծնունդի մասին խոսալու, մենք պետք է մեր մեջ խոստովանենք դա եւ մեր մեջ խոստանանք, որ արագացված կարգով պետք է ուղենք մեր բոլոր սխալները, որոնք բերեցին ասելեցին այսօրվա։ Շատ հետաքրքիր ձևով դուք հաղորդումը սկսեցիք, Դիր Մեդիան նույնպես իր անձնակազմով ողջ միանում է ձեր հիշատակած այս առիթի շնորհավորական ուղերձով եւ այո, մենք համամիտ ենք ձեր հնչեցրած տեսակետի հետ այդ առումով։ Պարոն Հակոբյան, կխնդրեի ձեր գնահատականից սկսենք մեր զրույցը իրավիճակի եւ դուք Հայաստանում եք այժմ եւ հասցրել եք շփվել մեր հասարակության տարբեր ակտիվ շերտերի հետ, ինչ դիտարկումներ կանեք եւ ինչ ակնկալիքներ ունեք այդ շփումներից, այդ տեղեկատվությունից, որ հասցրել եք ստանալ այսօր, խնդրեմ։ Իրավիճակի գնահատական, եթե նկատում եք քաղաքական մասով, վերջի 2 տարվա մեջ ոչինչ չի փոխվել։ Ծրագրային կարգով մեթոդաբար ոչնչացվում Հայաստանը, ոչնչացվում Հայաստանի քաղաքական դաշտը, քաղաքական ապագան, պետականությունը, այդ մասով ոչինչ չի փոխվի, ես չեմ ուզում անամասների մեջ խորանալ, որովհետև ես ուզում եմ մեզ արբոլոյս առաջարկել, մեզ կտավով նայել, մեզ պատկերի մեջ նայել, ինչա փոխվի Հայաստանը վերջին 2 տարվա մեջ կամ վերջին 4 տարվա մեջ։ Եթե մեզ կտավով ենք նայում, տեսնում ենք ինչ են կորցրել, եւ այս 2 տարվա մեջ մենք ինչի հետևից ենք ընկած ու ինչ ենք անում, հասկանալի է դառնում, որ ոչինչ չի փոխվել, ավելին ասեմ, ավելի վատանում ամեն ինչ։ Մենք այսօր ունենք Հայաստանի սովետական, նույնիսկ այս դավաճանների խոստովանած Հայաստանի, սովետական Հայաստանի սահմանների մեջ նստած թուրք, ադրբեջանցի, եւ այդ մասին ոչ միայն չի խոսվում, նրանց երկրից վռնդելու, պատժելու, սահմանից հեռացնելու առումով ոչինչ չի արվում։ Հա, սա մասին կարծես թե ժողովուրդը ոչ միայն մոռացել է, նույնիսկ հալմարվել է։ Եթե ասես մեծ կտորներով ենք նայում, սարսափելի վիճակ է։ Այսինքն ոչ մի լավ բան չկա, մենք անկումի մեջ ենք։ Ինձ թվում է, մենք անկումի մեջ էինք Սերժ Սարգսյանի ժամանակ, ես վերջերս ես նայեցի իմ հաղորդումը 10 տարի առաջվա, ես այնտեղ ասում եմ, որ մենք ազատ անկման մեջ ենք եւ արդեն հասել ենք ներքև։ 10 տարի առաջ էր դա, ես չգիտեի, որ դրանից ներքև տեղ կա։ Հա, հիմա համատության մեջ 2012-ի եւ 2022-ի մեջ հսկայական է տարբերությունը։ Հսկայական։ Այն ժամանակ էին ստվում, դեռ մենք ազատանկման մեջ ենք եւ դա հատակն է։ Բացվեց, որ դա հատակը չի, այ հատակում հիմա ենք։ Աստված չտա 10 տարի հետո մենք եզակացնենք, որ սա դեռ հատակը չէր։ Բայց պատմությունը ցույց է տալի, եթե դու ոչ իմանով չես կանխում ընթացքը, անկման, ինքը անվերջ քեզ քաշում է ներքև։ Ու չեմ ուզում նույնիսկ մտածել, թե որը կարելի որն է հնարավոր ավելի հատակային վիճակներ կարագրել, հա։ Սա քաղաքական մասով։ Հասարակական մասով պետք է ասեմ, որ իմ այստեղ եղած ժամանակ ես հնարավորինս շփվում եմ բացառապես երիտասարդների հետ։ Թողնել են իմ սերնդակիցները, ես իրենց հետ այլևս կիսելու ոչինչ չունեմ, ես ինձ հետաքրքիր չեն։ Ինձ հետաքրքիր չեն, մանավանդ երբ որ մարդը հասնելով հասուն տարիքի, հա, փոխանակ ինքը զարգացման օրինակ դառնա երիտասարդների համար, ինքը դառնում է երիտասարդների համար կարծրության, հա, անհետաքրքրության, անհետաքրքրության ինչ իմաստով եմ ասում, եթե մարդը չի զարգանում, չի փորփրում, նոր բաներ չի բացահայտում, ինքը արդեն անհետաքրքիր է, նույնիսկ իր համար։ Իսկ եթե իր համար անհետաքրքիր է, վստահ եղեք շրջապատի համար նույնպես։
Այնպես որ թողնել են ինձ ավակ սերնդի, առնվազն կունեմ սերնդակիցները, բայց ես նախընտրում եմ շփվել երիտասարդների հետ։ Իսկ երիտասարդների հետ շփվելուց բացահայտում եմ ամենակարևորը. Բաց են, շատ լավ հասկանում են ինչ է կատարվում, ունեն հստակ պատկերացում և ունեն հստակ լուծումներ։ Ես իրենց առաջարկում եմ, առաջարկեք լուծումներ։ Իրանք առաջարկում են։ Եվ ես այդ լուծումները փորձում եմ ավելի համակարգված ձևակերպել արդյունքում։ Ոչ թե ուղղորդում եմ որտեղ է լուծումը։ Ես ընդամենը իրենց պատկերացումներին փորձում եմ տալ ավելի մի քիչ փորձառու աչքով համակարգային ձևակերպումներ տալ, համակարգային լուծումների մեջ ներկայացնել, որտեղ ոչ մի կոնֆլիկտ չկա։ Իսկ ես չեմ փորձում ինձ համաձայնել, չէ, խնդիրը ստեղ չի, այլ այնտեղ է։ Հա, ասում եմ, չէ, ճիշտ է, խնդիրը այստեղ է, բայց սա համակարգային այսպես է ներկայացում։ Ասենք, պատկերացում եմ, որ ունենք կրթական համակարգի պրոբլեմ։ Չունենք քաղաքացի, չի դասերակի մեջ քաղաքացին։ Ունենք բանակի պրոբլեմ, հա։ Ես փորձում եմ բացատրել, որ այո, դա կա, շատ կարևոր է երկրի կայացման համար, բայց դա համակարգային պրոբլեմ է, այսինքն դա կառավարման համակարգի պրոբլեմ է։ Այսինքն, որպեսզի այս պրոբլեմները լուծվեն, մենք պետք է ունենանք համակարգային փոփոխություն կառավարման իմաստով, հա։ Չի կարող կոռումպացված համակարգը սովետական ժառանգություն ստացած այս կորումպ համակարգի մեջ ստանալ նոր կրթական համակարգ կամ նոր բանակ ունենալ, որպեսզի մենք ունենանք, ունենք պետք է համակարգային փոխենք, որովհետև հիվանդ մարմնում առողջ օրգանիզմ չի կարող լինել։ Այս այստեղ այն օգնությունը, այստեղ այն մասնակցությունը, բայց ես ուրախ եմ, որ այդ պատկերացումը կա։ Այդ պատկերացումը կա, իրենք ասում են մտածել, այո, ճիշտ է, եթե մեքենան ամբողջությամբ անսարք է, այ դու փոխում ես անիվները, համանում ես, որ անիվները պետք է փոխվի, որ ծակ է։ Հա, դա հարցի լուծում չի, դու մեկը կանգնելու ես այդ մեքենան, չի աշխատելու եւ չի ծառայելու իր նպատակին։ Ես պետք է ասեմ, որ երկու տեսակ եմ բաժանում իմ գնահատականը՝ քաղաքական եւ հասարակության իմաստով։ Ես չգիտեմ, որքանով են մարդիկ այստեղ ապրելով, մեջը լինելով զգում դա, որքանով են ընդհանրապես հետաքրքրված, որքանով են հարցնում իրենց կրսեր սերնդին իրենք ինչ են մտածում, որքանով են դա նշանակություն տալի, բայց ես պետք է ասեմ, որ ես ավելի շատ նշանակություն եմ տալի իրենց ընկալումներին, իրենց հարցադրումներին, իրենց պահանջներին, քան նույնիսկ իմ սեփական։ Ես իրենց եմ հիմա հետևում։ Ուղղակի ընդամենը իմ փորձը, իմ գիտելիքները փորձում եմ ծառայեցնել, գեներացնելուն, այսինքն պատկերը հստակեցնելուն։ Բայց ես եմ ասում, իրանք են մեր ապագան, իրանք մեր ներկան են, այդ ներկան լավն է, մեզանից լավն է։ Պարոն Հակոբյան, դուք կարևոր շեշտադրումներ արեցիք ձեր խոսքում, համակարգի վրա հղումանելով հարցերին ամբողջական արմատական լուծում տալու համար, որակական փոփոխության համար, եւ երիտասարդությանը հատուկ ընդգծեցիք իրենց դերակատարությունն ու իրենց նպատակները։ Առնվազն 10 տարի է դուք քաղաքական դաշտում ակտիվ եք, կարելի ասել հասարակական հանրային կյանքում, եւ ես հիշում եմ, որ մի քանի տասնյակ, կարելի ասել ակտիվ եւ մտահոգ հայրենակիցները ձեր սկսած գործը այսօր հասել է որ մի քանի հազարների առնվազն, հա, մենք տեսնում ենք Հանձինս Բևերի, որը տարբեր անուններով եւ տարբեր փոփոխություններով, այսպես նախախորհրդարանի ժամանակներից, Սարդարապետ շարժման ժամանակներից, չէ, հիմա հասել է մեր օրեր, ունի այդպիսի մտահոգ դիտակից, այսինքն քաղաքացիների շարք, հա, մի քանի հազարի։ Սա անխոս ձեռքբերում է, որ ինքը կայուն աճ է, բայց տեսնում ենք, որ բավարար չի այդ վերջնական անդառնալիության կետը, համակարգափոխություն տերմինը հենց նախախորհրդարանի ժամանակներից էի շրջանառության մեջ դրել, դուք ձեր ընկերների հետ գաղափարագիծ անելու։ Ինչպես եք դուք այստեղ զարգացումները կամ հաշվարկները կանխատեսում կամ փորձում հասկանալ, խնդրեմ մի քիչ երկար ձևակերպեք։ Այո, խնդրի չկա, հասկանալի հարցը, պետք է ասեմ, որ մեզ էլ ունի հիմիկա երիտասարդներ, ունեն մեծ առավելություն մեր նկատմամբ, մենք երբ իրենց տարիքին էինք, երբ մենք իրենց տարիքին էինք, մեր համար հարցերի լուծումը ձևակերպվում էր այստեղ, ընտրություններում ընտրում ենք այս մեկին, ոչ թե այն մեկին, որ հարցերի լուծումը, մենք չունենք համակարգային պատկերացում մեր խնդիրների մասին։ Հա, հասարակությունը ընդհանրապես չէ լսել ապագաղութացում տերմինը, ոմենք գաղութային կարգավիճակում ենք, որ պետք են համակարգային փոփոխություններ, հա, կրթական համակարգի փոփոխություններ, չեմ ասում բանակի փոփոխություն, այսինքն այս
Սա օրակարգ չէ, օրակարգային խնդիրներ չեն, եւ մեր պատկերացումները փոփոխությունների մասին շատ մակերեսային էին, պետք է ասեմ։ Ներկայացնելը հասկայական առավելություն ունի մեր նկատմամբ, եթե մենք համատում ենք տարիքային։ Եվ հենց այս առավելության մեջ այստեղ արդեն մենք մեր դեր ունեցել ենք։ Հա, 10 տարի առնվազն այս քաղաքացիությունը մեր ռեսուրսների չափով, մեր հնարավորությունների չափով ցույց տալ անընդհատ պնդել, որ հնարավոր չի գաղութում ունենալ պետությունը, նեմ չեմ ասում զարգացած։ Հնարավոր չի լինել միաժամանակ Ռուսաստանի բարեկամը եւ ունենալ անվտանգության համակարգ։ Հնարավոր չի լինել ստարկացած տնտեսության, հա, կարգավիճակում եւ ունենալ ինչ-որ զարգացած ճյուղեր կամ զարգացած բանակ։ Այս կաթիլ քարոշցությունը այսօր բերել է այն առավելության, որ ես նշում եմ։ Իսկ մեր երեխաները, մեր այս արդեն սերունդը երիտասարդ, այս ինֆորմացիոն կաթիլ ներարկման արդյունքում ինքը տեսնում է խնդիր ավելի բաց, քան մենք նույնիսկ պատկերացում ենք ունեցել։ Երբ մենք 2012 թվականին հիմնադիր խորհրդարանի կազմով հնչեցնում էինք նորագաղութային համակարգ մեր պետության մասին, շատ քաղաքական գործիչներ գնում էին կոմայի մեջ, ինչ նորագաղութ, ինչ գաղութ, ընդհանրապես բացասում եք, որ սա նոր գաղութային համակարգ է, նոր տեսակ է սա գաղութացվածության, որտեղ պետությունը, այս ֆիքսված պետությունը fake, սա կենսունակ չի, լիմիտավորված է իր զարգացումը եւ քաղաքականապես ինքնուրույն չի։ Եթե քաղաքականապես ինքնուրույն չի, նշանակում է կենսունակ չի, ինքը արդեն կույրաղիքի նման կապված է ինչ-որ մի գերտերության, որը ոչ անհրաժեշտության դեպքում կարելի է կծրել եւ շփրտել, ոնց որ անում են հիմա։ Հա, ուզում ասեմ, այս տերմինոլոգիան նույնիսկ ազգբանակ, նորագաղութային համակարգ, գիտեմ, բանակի ռեֆորմ, հա, նեոբոլշևիկն եւ այլն, սա սարսափելի բան էր տվում այն ժամանակ, ու տենց էլ վերաբերվում էին մեզ, հա, ծայրահեղականներ էին բան անում, որակավորում, որ այս մարդիկ շատ ծայրահեղ են իրենց գնահատ, այո, ծայրահեղ են իրենց գնահատականների մեջ սկզբից, հա, պատմությունը ցույց տվեց, որ ոչինչ ծայրահեղ չէր եւ ընդհանրապես կար տեսողության խնդիր, կար խնդիրը համակարգի մեջ տեսնելու խնդիր իրենց կողմից։ Հիմա տեսեք, այս մեսերունդը, այս ամինչը ստացել է, այս ամինչը կաթիլ տասնյակ տարի, 10 տարիների ընթացքում, մասնավորապես վերջի 4 տարիների ընթացքում, իսկ ավելի ակտիվ վերջի 2 տարիների ընթացքում, 2020 թվականի պատերազմի այս ընթացքից եւ չասեմ ավարտ, որովհետեւ չի ավարտվել պատերազմը, հա, ժողովուրդ ունի հստակ արդեն պատկերացում։ Ես պետք է ասեմ, որ մեզ թող չթվա, թե մեզ չեն լսում, չեն դիտում։ Մեզ համ լսում են, համ դիտում են։ Ընդ որում վերևից ներքև, ի նկատում եմ ամենաբարձր ատյաններից միջև ներքև հասարակ մարդիկ լսում են եւ դիտում են։ Ես դա կարող եմ ասել իմ փորձով։ Այն ճանաչվածությունը, որ ես եմ զգում, հա, տերմինների, Վիսոնյան Հայաստանի մասին, թեկուզ անձամբ փողոցում, գյուղերում կնի ցանկացած տեղ, որտեղ ես շփումներ ունեմ, ես հասկանում եմ, որ հասել է տեղ ինֆորմացիան։ Ավելին ասեմ, ես չէ որ YouTube-յան էջում կազմակերպում եմ պերմանենտ հարցախույզներ։ Այդ հարցախույզների մասնակցության եւ մասնակցության տոկոսի թվերից եզակացնում եմ, որ մարդիկ հստակ պատկերացում ունեն եւ այդ պատկերացումները համակարգային են։ Սա ինձ չի վերաբերվում, ձեզ չի վերաբերվում, մեր սիրած ընկերներին չի վերաբերվում, իրանց պատկերացումների խնդրի մասին համակարգային են, ոչ թե անձնավորված։ Մեր մտածելակերպը այն ժամանակ անձնավորված էր, հա, Ստեփան Դևրճյան ավելի լավ լինելու, քան ասենք Ռոբերտ Քոչարյանը, կամ Ռաֆի Օվենսեն ավելի լավն ալինելու, քան Սերժ Սարգսյանը, հա, մենք այդ կոպիտ եմ ասում, հա, մենք հասկանում ենք, որ դրանից կախված են ինչ-որ փոփոխություններ, բայց դրանք համակարգային չէին։ Նույնիսկ այդ տեխնացիոններ են ենք առաջարկում համակարգային փոփոխություններ, երուս թե մնաց մենք դրա մասին մտածեինք։ Մենք մտածում ենք, որ եսի ավելի լավ նախագահ կարող լինեմ, բայց քան նա, բայց իհարկե խնդիրը այդտեղ չէր։ Խնդիրը համակարգային էր։ Նույնիսկ 18 թվականի այս փոփոխությունների ժամանակ մերժիժ Սերժինը մնաց մերժիժ Սերժին, որը եւ դարձավ Նիկոլ վարչապետ ընդհանրապես, այսինքն համակարգային ոչ մի նպատակ չկա։ Բացառապես, որ ասեմ, Սերժ Սարգսյանը հիմա ավելի լավ ապրում եւ ընդհանրապես Սերժ Սարգսյանի շրջապատը, քան Սերժ Սարգսյանի ժամանակ։ Այն ժամանակ պատասխանատվություն ունեն, հիմա ոչ մի պատասխանատվություն։ Հասարակական պատասխանատվություն։ Հա, հիմա ոչ մի պատասխանատվություն։ Բացառապես, մեղրի մեջ ապրում են, անտիր,
հա, որ կարճային փոփոխությունը նշանակությունը նշանակում է նայում եք, հասկանում եք, որ հիմա ավելի լավն է, լավ են, քանի ժամանակ։ Այն ժամանակ ստիպված պետք է հարցերի պատասխանեին, ստիպված մի բան խոսեին։ Պաշտոնական նիստերի գնային։ Այո, ստիպված մի բան պետք է անեին, արդեն իրավիճակներում դուրս գային։ Հիմա անենիք չունեն, ավելի չա, ամեն ինչ իրամ ասած շոկոլադի մեջ է։ Հա, սա իմիջալած։ Հա, սա էլ իմիջալած ուղղակի։ Ինչ եմ ուզում ասեմ, նույնիսկ վերադառնանք, որ մեր աշխատանքը 10 տարիների ընթացքում տվել է հսկայական արդյունքներ համեմատած այն ռեսուրսների, որ մենք ունեինք ու մենք դիապետում։ Այո, հասույն 100-ը պատվել է ուժը, տասնյակներից հազարներ են դարձել։ Ես չգիտեմ այդ թիվը, բայց ես պետք է ասեմ, որ նույնիսկ իմ ակնկալիքներից ավելի շատ է։ Հիմա մնում է, որ 100-ը պատվելուց հետո մի հատ 10-ն պատվի։ Հիմա տասնյակ հազարները կլինեն։ Հիմա գանք է 10-ն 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 10-ն
դա իներցիայի ուժն է։ Իներցիայի ուժի դեմ կանգնել դա շատ դժվար է։ Պատկերացրեք։ Բայց բոլոր բնական աղետները այդ ուժով են գնում։ Այո, իներցիայի ուժը։ Դա նաև վերաբերվում է մտքի իներցիային, համոզմունքների իներցիային, սովորությունների իներցիային։ Դու չես կարող սովորություններ ունեցող մարդուն մեկ օրվա մեջ կտրել ասել վաղվանից դու ի՞նչ ձևես ապրելու։ Հա ծխող մարդուն ասես վաղը դու չես ծխում։ Հա ասենք չգիտեմ, հայհայող մարդուն վաղը ասես դու վաղվանից էլ չես հայհայում։ Հա մուննաթ եկող կյանքի վրա մարդուն ասես դու վաղվանից էլ մուննաթ չես գալու, դարձում ես պոզիտիվ մարդ։ Հա ծույլին ասես դու վաղվանից արդեն ակտիվ մարդ ես, ստեղծագործող ես եւ այլն եւ այլն։ Այո։ Դա ամեն ինչը գալիս է գիտակցությունից։ Երբ մենք տոտալ հասնենք massայական գիտակցության փոփոխությունների, այն ժամանակ ունենանք այդ 15000-ների փոփոխություն։ Ես պետք է ուղղակի արձանագրեմ, որ փոփոխություններ կան։ Ոսկանով են դա բավարար, ես չեմ կարող ասել, բայց այդ փոփոխությունները կան, դա փաստ է։ Հա, միչև փոփոխություն չլինի այստեղ, գործողությունների մեջ փոփոխություն չի լինելու։ Ուղղակի այստեղ կարող եմ ասել, որ փոփոխությունները անպայման լինելու են։ Անպայման դրսում ենք այդ փողոցում տեսնելու ենք, որովհետև մտքի աստիճանի վրա, մտքի մակարդակի վրա, ընկալունակության մակարդակի վրա ես այդ փոփոխությունները տեսնում եմ։ Թող ինձ ասեն Վարդանը, ինչպես միշտ օպտիմիստ է, հա, ռոմանտիկ։ Ես չեմ խորշում դրանից։ Այո, եթե ես օպտիմիստ չլինես, այսքան բան չի անի ի վերջո։ Ես վաղուց հիասթափված մնացածի նման հիմա կնստեի իմ գրքերը կգրեի կամ իմ գործով կզբաղվեի։ Բայց ես տեսնում եմ, որ այնտեղ փոփոխություն կա եւ ես ինքնիսյան տեսնում եմ այդ փոփոխությունները ուղղակի ընթաց կարագացնելու մեջ, հա, ավելի հասկանալի դարձնելու մեջ։ Եթե սերունդ ինձ ասում է կրթական եւ բանակի փոփոխություն կա, ես պետք է իրան իմ միսիոնալությունը վրա ասեմ, այո, դու ճիշտ ես, բայց սա ամբողջ մի կառավարման համակարգի մի մասն է, եթե դու ճունես լուստացված կառավարման համակարգ, այդ խնդիրները չեն լուծում, որովհետեւ այդ համակարգին այդ խնդիրների լուծումը պետք չի, ասեմ ավելին, վտանգավոր է։ Այո, պարոն Հակոբյան, ձեր ներկայացրած այս վիճակը կարելի է շատ պարզ օրինակով Բալթյան երկրների մասնավորապես օրինակով այսպես հասկանալ, փորձենք միասին վերլուծել, լավ, այ իրենք 45 թվին արդեն գիտեն, որ իրենք օկուպացված են, գաղութացված են, եւ իրենք այդ համակարգերը պատրաստեցին, նույնիսկ որ ունեին չքանդեցին, այսինքն զարգացեցին, եւ 91 թվականին, երբ որ փլուզվեց իներցիայի ուժով Սովետ միությունը, իրենք շատ ճիշտ ձևով ներդրեցին իրենց ունեցած համակարգերը գիտակցած ձևով, ճիշտ է։ Հիմա մենք տեսնում ենք, կարելի ասել, որ իներցիայի ուժով ձեր ասած պարտադիր փլուզվում է ռուսական իմպերիան, պսևդո իմպերիան, ես կասեի, եւ իրենք առանց մեր ուզելու կամ խնդրելու իրենք են հեռանալու, թե Հայաստանից, թե չէ, մերս դնեստրով։ Ես ասեմ, թե նույնիսկ Ռուսաստանից։ Այդ մենք այդ համակարգերը հասցնելու ենք, ոնց որ Բալթյան երկրները հաջող ենք հեռանալուն, զուգահեռ այնքան զարգացրած լինենք, որ կիրառենք գործնականում, թե այսպես թողելու ենք այս մեր նեո երի թուրքերի հույսին ու խաղաղության բանով գնանք կոտորել։ Եթե իմիջ այդ մարդ կա, էլի ռեալիստն ու ռոմանտիզմ, ռոմանտիկն է, եթե ռեալ նայենք պատկերին, ոչ, մենք պատրաստ չենք։ Հերթական Ռուսաստանի փլուզումից մենք չենք օգտվելու։ Սա ռեալ է, այսօրվա դրույթը, այսօրվա դրույթը, սա ռեալիստ վարտենն է Հակոբյան ասում։ Այո, մենք պատրաստ չենք, որովհետև այդ քաղաքական օրակարգը չկա, պահանջ չկա։ Քաղաքական պահանջ, քաղաքական օրակարգ նման չկա։ Ես չեմ տեսնում, ես չեմ վերցնում, հա, անհատների խմբերի
են դաշտը, որոնք այսօր թերապևտում են քաղաքական լծակների։ Ես մոտ չկա։ Մյուս կեսը այն ռոմանտիկը, ասում է, այո, չկա, բայց այս դեպքերը, այս փլուզումը, երկրորդ փլուզումը Ռուսաստանի, նապաստել է, որ քաղաքական օրակարգը շտապ կազմակերպված մտնի դաշտի մեջ։ Այո, արտակարգ, հա՞։ Այստեղ մենք առաջանում ենք, եթե մենք ուզում ենք պատրաստի տեսնել այն մոդելը, ոնց որ եղավ Մերսբարտիկը, այո, չի լինելու, որովհետև 45 տարին պատմության մեջ մի վայրկյան, 45 տարին մի սերունդ է այդ մարդիկ տեսել են, 45, այսպես ասեմ, ես սովետի փլուզումը տեսել եմ, եվ ես 18 տարեկան էի, 32 տարի առաջ, ինչ է, 45-ն է նույնը, Այսինքն նույն մարդը կարող տեսնի եւ նա եւ նա։ Այսինքն պատմության մեջ 0 է այդ 40-ը, շատ չնչի բան է նշանակում։ Մենք չենք ունեցել պետություն ավելի քան 45 տարի։ 1000 տարի շուտով կլինի։ 1028 թվից եթե հաշվենք հայկական բարձրավանդակում անի անգումից հետո չկա։ Մենք չենք ունեցել։ Մենք հիմա ենք փորձում ձևակերպել ինչ է նշանակում պետություն։ Նույնիսկ ձևակերպել ինչ է նշանակում դրա անհրաժեշտությունը։ Նույնիսկ անկախ Հայաստանում դրա անհրաժեշտություն գիտակցումը չի եղել։ Մարդիկ ինձ զգում եք, չէ՞, որ հեշտությամբ հրաժարվում են դրանից, առանց ոչ թե ամոթի, առանց վախի, առանց դա անհրաժեշտության, ոնց որ մարդը իր տան բանը, առանց պատասխանության զգալու, որովհետև չի հասկանում դա ինչ է, ինքը չի հասկանում, որովհետև դա երբեք իր համար օդակարգային հարց չի եղել, ասեմ ավելին, Կարլեն ջան, նույնիսկ չեն էլ մտածել, իրանց համար պետությունը ինձ թվացել է, ես ղեկավարն եմ, հա, հիմնարկի, ասենք, տնօրենը խափել է այն երիտասարդ սերունդին, երբեք մեջքին չի կանգնել, չի աջակցել, դրա համար անկարևոր մի բան է։ Եթե զգում եք այս ժառանգությունը, որ մենք ստացել ենք, դա ժառանգությունն է, որ հեշտությամբ հրաժարվում է իրա։ Իրա իրավունքներից եւ պահանջատվությունից հեշտությամբ հրաժարվում է, ինչպես տեսնում ենք, հա։ Եթե ռեալն ենք, ոչ մենք չենք կարող օգտվել։ Եթե մի քիչ ավելի բանն ենք, լավատեսական ռոմանտիզմի տեսակետից նայենք, որը պետք է ասեմ, որ ավելի ռեալ է, չնայած ռեալը նաև ավելի կյանքի իրավունք ունի, ավելի կյանքի սպորտային հետաքրքրության տեսանկյունից, այո, չեն հաստվում, այո, եւ այդտեղ էներգիա կա, եւ այդտեղ էներգիա կա, նպատակի մեջ էներգիա կա, նպատակի մեջ ապրելու իմաստ կա, այդ ոլորտի մեջ, այո, մենք ունենք, մենք այդ շանսը ունենք, եւ ասեմ ավելին, մենք այդ շանսը կորցնելու իրավունք չունենք հիմա, որտեղ եթե մենք կորցում ենք մեր ամեն ինչը, ապագան ոպը ժողովուրդ, կարա այս անգամ վերջին անգամ լինի, այո, վերջնականապես մենք կորցում ենք ամեն ինչ, հիմա ո՞րն է մեզ պետք, սա արդեն թող ամեն մարդ իր համար մտածի, կորցնել, դառնալ ոչ մի բան, թե նպատակ դնել ու հասնել, Կարլեն ջան, ես ոչ ոքի վերջ 2-3 տարիներին ոչինչ չեմ համոզում, չեմ բանաճիճում, ասում դու ուզի, դու ընտրի, երբ որ դու կհասունանաս դրա համար, ես իմ իմացածի չափով քեզ կօգնեմ, եթե չեմ կարող գնանք իր հետ այն մարդու մոտ, որ գիտե դարձի պատասխանը, որովհետև ինչպես չինական իմաստությունն ասում, ուսուցիչը հայտնում է այն ժամանակ, երբ որ ուսանողը պատրաստ է, հիմա մեր ուսանողը, մեր ժողովուրդը երբ պատրաստ լինի, հա, կտեսնեն ուսուցիչներին այն ինֆորմացիան, որ իր շուրջն է, ինքը չի նկատում, ինչպես աստվածաշունչն ասում, կնայես ու չես տեսնի, որովհետև դու պատրաստ չես դրան, բայց հիմա մենք պատրաստ չենք, բայց այդ մենք հաստանք ինքներս մեզ, ուզում ենք մենք, թե չենք ուզում, եթե ուզում ենք, անպայման կգտնենք ճանապարհները, այն ժամանակ կսկսենք աչքով մանգալ, հասարակ բան, մարդ գտնում է այն ժամանակ իր ուզած առարկան, եւ ինքը սկսում աչքով մանգալ, այսինքն մենք պատկերացնում ենք վիզուալ ինչ ա ուզում, ասենք մենք այս սեղը պատկերացնենք սենյակի մեջ, լիքը առարկաներ կա, չէ՞, կամերաներ, լուսեր, բան, բայց պահիտակ մենք ուզում ենք ինչ-որ մի բան գտնել, ասենք գնդակ, մի անգամից պատկերացնում ենք գնդակի չափը, ֆորման, գույնը, հա, ու աչքով մի անգամից որսում ենք, սա նույնն է, երբ որ դու նպատակ ես դնում, մենք պատկերացնում ես ինչ ես ուզում, եւ դու գտնում ես, բայց քանի դու այդ նպատակը չունես, մա նստած ես, ես չգիտեմ ինչ եմ ուզում ես սենյակի մեջ, ես գիտեմ, որ մենք զրուցում ենք, ես ոչ, ինչպես կարող եմ մի բան գտնել, որի գտնելու նպատակը ես չունեմ, չեմ դրել, առաջադրանքը ուղղել նայ չի, այո, առա դու ուղղին առաջադրանք, եւ նա փայլուկը կատարի է գործը, հիմա մեր խնդիրը այդ առաջարկը ձևակերպելն է, հենց ձևակերպինք ցինք այդ առաջարկը հասանելի լեզվով, հասանելի ձևերով, այն ժամանակ կծնվի նաև հետաքրքրություն եւ ուղիղ կսկսի փնտրել, մենք հիմա այդ շրջանում ենք, դրա համար ասում եմ, երկու բան կա,
real, a real politică, vor ies ca sumem. Acum merăz categoria. Goițiun ciune, evet ca ca can, o da ca nu pahajnic chica, e miusă creativ masă. Harța drumă. Pata, mai cuzumen că te ce? Hens, asim cuzumen? Ca. Sa mius masna, sa creativ masna, sa apagana, sa sersa groța ca masă. Ieset masi masna, marte. Vă dovedeți că viața este masi mart ce linie, este vagul tim zenke de țară de lei paițan. Nu am să vedea să mi-am șovurt de ce uzi, nici ana. Pan Agopian, mă încât bovanda galis carsmen verluțețing, mer ner Hayastania nu hasara cu cean tera madrițunere, vor canov meze hasanelida. Hima așcară meznița ancahcei, mă încât așcarița ancahcei, e vașcarum, așcară carchi zeva volume mere așcări arăște un enum. Այս ռուս-ուկրաինական պատերազմն էլ դա զուտ երկու պետության պատերազմ չի եւ հասկանում ենք, որ ձեր ասած մեծ կտավի բաղադրիչ մաս է։ Մյուս կողմից մենք հասկանում ենք, որ Ուկրաինայից հետո Սևծովից մինչեւ Պարսից ծոց, Հնդկական օվկիանոս տարածաշրջանային փոփոխություններ ու ձևավորում է տեղի ունենալու, արևմուտքի այսպես ակտիվությունը աննախադեպ վերջի երկու տարիներին, հետ Թրամփյան ժամանակաշրջանը, արդեն Բայդենի նախագահության օրոք, այստեղ հենց այնպես չի կարող լինել, պատահական չի կարող լինել։ Եվ սա ինչ է կարծում, կարող է նպաստել նրան, որ այդ ձեր նշած գիտակցումը, այդ ձեր նշած մի բան տեսնելու, ստեղծագործելու, հա, կրեատիվ մոտեցում ծնելու դա նպաստի։ Նրանք անընդհատ պաշտոնատար բարձրացան, պաշտոնատար անձանց այցերա այստեղ տեղի ունենում, հստակ ուղերձներա հղվում, թե պետության ղեկավարությանը այս այսպես կոչված, թե ժողովրդին, ուսումնական կենտրոն վերջերս բացվեց եվրոպական ներկայացության գեներալի կողմից ԱՄՆ-ի, այս հարցերը կխորհրդեի մեկնաբանել եւ կամփոփ ենք այսօր մեր զրույցը։ Հիշում եք մեդիայում սենց ֆրազները պատածում միշտ աստղերը հուշում են, բայց չեն պարտադրում։ Այս պարագայում աստղերը հուշում են եւ պարտադրում են։ Այս ամբողջ ընթացքը, որ մի շուրջը կատարվում է, նրանք ոչ միայն հուշում են, նաեւ պարտադրում են, որ մենք ընտրության առաջ ենք կանգնած, ու մեզ նույնիսկ ընտրությունը պարտադրում են։ Պարտադրում են, ասում են, տես, այս գնումը եւ իր ներկայությունը քո պատմության մեջ ոչ միայն քեզ չի օգնել, այլ առաջի վնասն է եղել, բայց տես ինքը գնումը, դու արի նոր ընտրություն արա, նոր հայտ ներկայացա, նոր ցանկություններ ձևակերպի, աստղեր ընկել են մեր հետևից, կոպիտ ասած, մեզ պարտադրում են, ու տակը զգում ենք ինչ-որ թեթև դիմադրություն, բայց պետք է ասեմ, որ դիմադրությունը ժողովրդի կողմից չի, դիմադրությունը այս խամաճիկային գաղութային կառավարման համակարգի կողմից է։ Այն էլ դիմադրությունն էլ չի սա, ընդամենը պաշտպանողական մեխանիզմերն են, որովհետև քանի Ռուսաստանը կներեք, չի սատկել, իրենք չեն հրաժարվել ռուսներից, որովհետև վախենում են 2-րդ հոկտեմբերի 27 լինի, ի վերջո տնտեսապես… Բռնության ենթարկված հարցի պես… Այո, ի վերջո ամբողջ օլիգարխիան տնտեսապես կախված է այդ կոռումպացած համակարգից, դիմադրությունը տեղ է, ժողովրդի մոտ դիմադրություն չկա։ Վերադառնամ երիտասարդներին, երիտասարդները այսօր բոլոր իրենց բիզնես կապերով այ ինտեգրված են ադրբեջանական աշխարհին։ Բոլորը, եւ IT ոլորտը, եւ բազմաթիվ այլ տնտեսական ոլորտները, որ մենք չեմ ուզում ասեմ, իրենց չվնասելու համար, բայց երիտասարդները այդ կոռումպացված համակարգից կախված չեն։ Բոլոր տեսակի ստարտափները, բոլոր տեսակի, հա, կրեատիվ բիզնեսները կախված են ադրբեջանի հետ։ Ժողովուրդը ինտեգրված է։ Ես ասում ժողովուրդ, ես իր սիրուն մասն ի նկատում եմ։ Ներկայացական հատվածը, այո, ներկայացական, այն վճռական հատվածը։ Այն վճռական հատվածը, որ առաջի կրակոցից հետո, կրակոցից չէ, Պուտինի հայտարարությունից հետո փետրվարի 24-ին ճամբրուկները վերցեց, միանգամից առանց խնդրեմ տեղափոխվեց Հայաստան։ Այսինքն ցանկացած երկիր ունի տենց հատված, հա, որ ինքը կրեատիվ է, աշխատունակ է, ինքը գիտակից է, ինքնա սերուցքը։ Մենք էլ ունենք այս սերուցքին։ Հիմա նայեք, մենք մոտ ունենք նաև մերը, նաև այս ռուսականը եկած։ Հա, այսինքն մենք ունենք այդ մասան 100%։ Մենք հասկանում ենք իապական որտեղը, իր անվտանգության համակարգը ոնց պետք է աշխատի։ Հիմա վերադառնանք այս գլոբալ փոփոխությունների։ Տեսեք, փոխվելու է ամեն ինչ։ Որովհետև հստակ պարզ եղավ, երբ որ դու քո տան մեջ փակվում ես, ասում ես՝ դուրս ինչ ուզում ալինի, ես իմ տունն եմ պահում, գոշուն, մի այդ կրևը գալի տանում է պատուհանների տակ։ Եվ այդ կրվի արդյունքում այդ աչքերը լցում են քո տունը։ Դա այն է, ինչ արեց ամերիկյան միացյալ նահանգների Թրամփյան վարչակազմը։
Ասեց, ինչ ուզում եք աշխատում, արեք, իմ գործը չի, իմ ինքիմ ամերիկանա, բենզինի իջավ միջև 2-2.5 դոլար, ամերիկացին հոյակապ, երջանիկ էր, նույնիսկ պանդեմիայի ժամանակ խնդիր չուներ, հա, մեկ էր գալիս մի պապ, որ այդ առիթից օգտվում են այն ուժեր են, այն տերությունները, որ հենց այն սպասում, հա, որ ասեն, հոպ, հարմար ժամանակ է, էսել ինձ, էսել ինձ, էսել վերցնեմ, էսել վերցնեմ, և այդեն, արդեն մեր բախտից, Բայդենի համակարգը, ասես չէ, սա պոտենցիալ վտանգը արդեն, ոչ միայն Ամերիկայի, աշխարհի համար, ես ձեզ վստահեցնում եմ, Կարմեն, աշխարհի գերտերությունները, խոշոր բիզնեսները, մի բան են ուզում, կայունություն, կայունություն, որտեղ իրանց բիզնեսներին, կանխատեսելություն, կանխատեսելություն է պետք, հա, մենք տեսնում ենք, չես պատերազմի արդյունքում ես տեղաշարժերը, այո, այս տեղաշարժերը, թանկացումները, կրիզիսները, որ դեռ սպասում են, ռթացքի մեջ են, այս մեծ գերտերություններին և կորպորացիաներին դա պետք չի, անշուշտ պատերազմի ժամանակ նաև կան շահառու կողմեր, ադանգ զենք վաճառող կամպանիաներն են, մի խոսքով կոռումպացված համակարգ, ամենակարևորը, հա, այո կան, բայց դրանք չեն աշխարհի ճակատագիրը որոշողը, աշխարհի ճակատագիրը որոշող է թզոր երկրներն են, որոնք ունեն իրենց հստակ ծրագիրը, ճանապարհապետ, որ Հնդկաստանից մեր ապրանքը գա հասնի Եվրոպա և Ամերիկայի միացյալ նահանգներին, ասենք, սա հստակ տնտեսական ծրագիր է, իրանք որպեսզի ունենան այդ ապահովությունը ճանապարհի աշխատան, պետք է տարածաշրջան պատերազմ չլինի, պատերազմ պետք է նրան, ով չի ուզում այդ ճանապարհը որ աշխատի, ով չի ուզում, երկու երկիր, որոնք դուրս են մնում մեծ արժեքից, Թուրքիան ու Ռուսաստանը, Թուրքիան ու Ռուսաստանը, այս ու այս ամեն ինչը, ինչ որ հիմա կատարվում է մեր շուրջը, նույնս ասում ես, են աստղերն են, որ մեզ չեն միայն հուշում, մեզ պարտադրում են նույնիսկ, ու ցույց են տալի ապագան, ասում են, տես, Ջոն Փելոնին պարզ ասես, հիշում եք Պետրոս Ղազարյանին, ասես նստած վերևից ներքև, ասում են, մոռացեք Ռուսաստանի մասին, չկա այլևս Ռուսաստան, որոշումը կա և դա հստակ է, ոչ միայն որոշումը կա, դա արդեն փաստ է, չկա Ռուսաստան, հաջորդը լինելը Թուրքիա, Ֆրանկ Փալոնին, կա արդեն չկա Ռուսաստան, կասկած անգամ չունենակ, հաջորդը Թուրքիան է, և Ադրբեջանը բնականաբար, օգտվելով առիթից, նախ մեզ դիտողներին անպայման լայք տարածեք, չգիտեմ, անպայման գրեք ձեր կարծիքը ինչ մտածում եք, որտեղ դա մեր համար կարևոր է, ի վերջո ինչ որ մենք հիմա խոսում ենք, հաստատ չեն լսելու հանրային հեռուստաընկերությունը, ես մի քանի տեղ հյուր եմ եղել, կարծ տեսել եմ համեկով ինչ են խոսում, այն անեկդոտը հիշեցին, որ երկու աբանանցի շախմատ են խաղում, թագավորին ինֆարկտը խփում է, ես այդ ես մենթալ բան էի, ինսուլտ էի ստանում, ոնց հնարավոր է լսել ընդհանրապես այդ բաները, ինչ եմ ուզում ասեմ, անպայման տարածեք, լայք, որտեվ ինչ որ մենք խոսում ենք, հաստատ դուք չեք լսելու հանրայինով, հիմա վերադառնանք Ռուսաստանին, Ռուսաստանը չկա, մեր Ռուսաստանում ապրող ընկերները պետք է շտապ ինչ ունեն, չունեն, անկախ նրանից հիմա մոբիլիզացիա կա թե չկա, լավ պիրյուդը, հնարավորությունը, փախեք Ռուսաստանից, որտեղ շուտով սկսելը պատերազմ Ռուսաստանի ներսում, 17 տիպը, այո, ոչ թե Ուկրաինան մտնելու գրավելու Մոսկվան, ոչ, անպայման այս համակարգը պետք է մի բան մոգոնի իր իշխանությունը պահելու համար, իսկ այդ ամնալավ բոլորը բոլորը, իսկ պատերազմը ժողովրդին կոտրելու, զսպելու, նրան կուլակաթափանելու տարբերակն է, պատերազմ չստացվես դրսում, լինելույա ներսում, լինելույա ներսում, իսկ Ռուսաստանի պատմության մեջ ուզում եք Բացգադնովից հետո վերցրեք շրջանը Սմուտան, ուզում եք բոլշևիզմից հետո, ուզում եք կարմիր տերորը, հիշեք մի հատ ինչ էր կատարվում, բոլշևիկները քանի որ չեն կարողանում կառավարել երկիրը, քաոս էր, այդ քաղաքացիական պատերազմ իրանց էր պետք, կուլակաթափությունը իրանց էր պետք, այլ լծակներ չունեն, ի վերջո ֆրանսիական հեղափոխությունը, երբ որ չէր կարողանում կառավարել երկիրը, այդ Ռոբեսպիերը մտածում էին, որ թագավորն ու թագուհին քանի որ կենդանի են, չնայած իրանք բանտում են, իրանք են մեղավոր, հա, ասենք եթե դու չես կարողանում իրավիճակը քաոսը կառավարել, մտածում ես անպայման գտնել մի բան, դա արյունն է, դա պատերազմն է, դա քաղաքացական պատերազմ է, իսկ Ռուսաստանում դա սովորական բան է, մանավանդ այն դեպքում, երբ որ մի ամբողջ տասնյակ հազարներ հանցագործներ այսօր զենքերի ձեռքերին է, ես չեմ ասում, որ դանդաղ ռեկավալում են հենց հանցագործները, Կադիրովն ու Պրիգոժինը, հա, իրանք անելու են այն, ինչ որ ուզելու են, ու որպեսի ժողովուրդ հանգարճ չապստամբի լինելու ներքաղաքացիական հզոր բախումներ,
անջատումներով անկախացած պետություններով սկսած։ Հիմա ամեն ինչ չներկայացնեմ միանգամից։ Այս օգնելու է Հայաստանի փրկությանը, Ռուսաստանը գնալու է։ Հաջորդ է լինելու է Թուրքիան։ Ժողով, ընդհանրապես աշխարհին հանգստություն ա պետք։ Պետք չի միայն երկիր, որը պատրաստ է այսօր մտնել Լիբիա, այսօր մտնել վաղը մտնի Սիրիա, հա գնա Եգիպտոս կամ ալա մի կոնֆլիկտ զորանա դառնալու տոտալիտար ռեժիմ Չինաստանի պես։ Հա, այս պետք է հասկանալ, որ աշխարհին հազորներին պետք է հանգստություն։ Մեզ պետք։ Այսօր մեզ դա է պետք։ Արևին պետք է պատերազմ, որտեղ առանց այդ պատերազմի չէր կարող անել ինչ որ ունենալ։ Բայց ինքն էլ հասկանում է, որ հենց Ռուսաստանը կորավ, ինքը կորցում է բոլոր տեսակի լծակները Հայաստանի վրա։ Հայաստանը, որտեղ Ալիևի միակ լծակը Հայաստանի վրա, չասի միակ, ամենահզոր լծակը Հայաստանի վրա, դա ռուսական կայսրությունն է։ Մնացած այդ մանրամունը լծակները, որոնք փողի դիմաց ծառայում են Ալիևին կամ Էրդողանին, դրանք այդ այդքան դեկորացիան են, դրանք ասենք այդ մետաստազներն են, որ բայց գլխավոր հրեշը դա Ռուսաստանն է։ Պարոն Հակոբյան, եւ վերջում մեր հաղորդումը հիմք է կոչվում, պատասխանեք մեր այս հարցին, որն է պետության, ազգային պետության կարևորագույն հիմքը։ Կրթված քաղաքացին։ Շնորհակալություն, սիրելի դիտողներ, հիշեցնեմ այսօր Դիր Մեդիայի հիմք հաղորդման հյուրներ դիրիժոր, հայտնի հասարակական հանրային գործիչ, կարող ենք վստահաբար ասել, Վարդան Հակոբյանը։ Շնորհակալություն ձեզ, կհանդիպենք հաջորդ հաղորդման ժամանակ։Բաժանորդագրվեք Դիր Մեդիայի ալիքին։